Գանք Իրանում տեղի ունեցող զարգացումներին, նախ պարոն Մարգարյան պետք է խնդրեմ խոսեք Իրանի ներսում ինչ է տեղի ունենում, ինչ իրավիճակ է, իհարկե գիտենք պատկերացում ունենք, որ փակ է լրատվամ, այսպես ասենք, հա, ինֆորմացիոն առումով, բայց ինչ կարող եք դուք հաղորդել այս մասով։ Մի քիչ շատ դժվար է խոսել, գիտեք, Իրանի իրողությունների մասին, որտեղ ամեն դեպքում մի կողմում մենք Հայաստանն է կանգնած որպես երկիր, ում անվտանգությունը այս պահին լուրջ սպառնալիքների տակ է գտնվում։ Մենք միշտ Իրանի դիտել ենք որպես մեր ազգային անվտանգության երաշխավորը եւ հաստատ, այսինքն որից մեկը չի կարող կասկածել, որ ցանկացած անկարգություն, անապահովություն մեր սահմանի մերձակայքում կլինի Հայաստանը կամ կլինի նույնիսկ Վրաստանը, բնականաբար դրանք բացասաբար են ազդելու մեր վրա, չի կարելի ենթադրել, որ մենք ընդհանրապես դրանից չենք ազդվելու։ Բայց մի շարք գերեվույթներ կան, որ ամեն դեպքում վերջին մի քանի օրերի ընթացքում իսկապես ինձի այդպես ասած սկսել եմ մտահոգել եւ սկսել եմ ինքս ինձի հարց տալ եւ փորձել այդ հարցերի ուրեմն պատասխանները գտնել, որ վերջնաշով այո, մենք շարունակաբար խոսում ենք, ասում ենք, որ մենք Իրանի հետ դարավոր պատմություն ունենք, հազարամյա պատմություն ունենք, հազարամյա պատմություն ենք կիսում, բայց ինձ համար իսկապես միշտ էլ սկսել եմ հարց տալ, որ այդ պատմությունը մենք Իրանի ժողովրդի հետ ենք կիսել, թե իշխանությունների հետ, որոնք ինչպես Հայաստանի իշխանությունները կամ ցանկացած երկրի իշխանություն անցողիկ է, այսօր կա, վաղը կարող է չլինել, կարող է փոխվել։ Եվ մեր անվտանգությունը, որ մեր կա հզոր Իրանի մասին, որ խոսում ենք, ինչ հզոր Իրան է, այսօր հարցը սա որ այսօր մեր պատկերացած Իրանը, որ հիմա այդ իրավիճակում, որ ինքը ցավոք սրտի հայտնվել է, այն հզորություն ունի, որ կարողանա մեր երաշխավորը այս պայմաններում լինի կամ մենք կարողանանք հույսեր կապել իր հետ։ Ցավոք սրտի այն վերլուծությունները, որ Հայաստանում կատարվում են Իրանի իրադարձությունների մասին, ցավոք եմ ուզում ասել, որ իրականությանը երբեմն չեն համապատասխանում, ինչու, որովհետև արդեն դուք էլ նշեցիք, որ ասեն, եթե չեն սխալվում, մոտավորապես 147-8 ժամ կամ 150 ժամը, որ կապ անջատված է լրիվորեն ինտերնետի Իրանի հետ, սա մրցանիշ է եղել, այսինքն որից անգամ Իրանի պատմության մեջ չի եղել, որ այսքան երկարությամբ ուրեմն կապը խզված լինի, ինտերնետ անջատված լինի երկրում եւ մի տեսակ մրցանիշ արդեն արձանագրվել եւ հիմնականում տեղեկատվություն չկա, միակ տեղեկատվությունը, որ Իրանից դուրս է գալիս, դա իշխանական լրատվամիջոցների կողմից ներկայացվող տեղեկատվությունն է եւ հիմնականում վերլուծությունները, որ կատարվում են, այդ տեղեկատվության վրա են հիմնված։ Հիմա ես ուզում եմ մի հատ հայմատություն անցկացնել, պատկերացրեք, ասենք, ես ինչ գիտեմ, Իրանում նստած կամ Եվրոպայում նստած կամ Միացյալ Նահանգներում նստած մի վերլուծաբան փորձի Հայաստանի այսօրվա ներքին իրողությունների մասին վերլուծություն կազմել, փաստ միայն, ասենք, հիմնվելով ՀՄԿ-ի տեղեկատվության վրա, հայկական ժամանակի տեղեկատվության վրա, Civic.am-ի տեղեկատվության վրա։ Շատ պարզ է, որ այն պատկերացած, այդպես ասած, իրավիճակը կլինի ժողովրդավար, հիանալի, փառավոր, այսպես ասած, երջանիկ ապրող մի հատ Հայաստան, որտեղ Նիկոլը հսկայական ռեյտինգ ունի իր համար, ժողովուրդը ամենտեղ իրեն ողջունում է, ոչ թե խնդիրներ չկա, բայց դե մենք որ Հայաստանի իրողությունների հետ ներսից ծանոթ ենք, գիտենք, որ իրականության մեջ այդպես չի։ Իրականության մեջ Իրանում էր այս պահին մոտավորապես հենց այս իրավիճակն է։ Եթե ուզենանք ճիշտ վերլուծենք, անկեղծ ասած, այնպես չի, որ ասենք զանգվածային անկարգությունները այս պահին գոյություն ունեն կամ փողոցները ողողված են միլիոնավոր բնակչություններով, հաստատ այդպես չի, այդպիսի վիճակ բնականաբար չկա։ 2 օր շատ ուժեղ է եղել, ես հիմա փորձեցի շատ թեթև կապ հնարավոր եղավ ստեղծել մի շոտ տեղեկություններ, ստացվեցի եկողներ են եղել, փորձել եմ հասկանալ ինչ իրավիճակ կամ տեղեկատվությունը որ կա, 5-շաբթի եւ ուրբաթ օրերը ավելի շատ ուրբաթ օրը չափազանց սարսափելի բան է եղել, այսինքն ուղղակի պատերազմի դաշտ է եղել մայրաքաղաք եւ տարբեր քաղաքներում, իրավիճակը սրվել է եւ իրենք էլ հավանաբար չէին էլ ենթադրել, որ նման իրավիճակ կստեղծի եւ հետո ուրբաթվանից հետո որ ինտերնետի կապը խզվեց, շաբաթ Կիրակի էլ մասամբ եղել է, բայց հետո հայմատարը մի քիչ հնարավոր է եղել իրավիճակը վերահսկել։ Բայց այն որ պատկերացնենք ամեն ինչ ավարտված է եւ խնդիրը լուծված է, հաստատ այդպես չի, եթե ինտերնետը կապ է պահվում, փակ է պահվում, եթե լուրջ խնդիրներ կան, ասենք տեղեկատվության արտահոսքը չի լինում, տեսակ 3 գիշեր ամբողջ ժամանակ Իրանի երկինքը փակ էին պահել, այդպես ասած անորոշ վիճակը շարունակվում է, հաստատ բարձ է որ իրավիճակը այնպես որ իրենք են ներկայացնում, այդպես չի եւ լուրջ խնդիրներ կա, ամեն դեպքում այդ սարսափելի կոտորած եւ զոհերի մեծ թիվը կան, թեև ասենք ես չեմ ընդունում եմ որ երբ որոշ տեղեր ասել նույնիսկ 12000 թիվ էին ասել, հաստատ 12000 հոգի զոհեր չեն եղել, այդ սա կարելի է շատ հստակ կերպով հերքել, բայց հաստատ այն մի քանի 100-ն էլ չեն, որ ասենք Իրանի պաշտոնական աղբյուրներն են ասում կամ Իրանի արտգործ նախարարները երեք հայտարարում, այդ էլ չի, մոտավորապես խոսվում է 2-ից 3-4000 զոհերի մասին ընդամենը 5 շաբթի եւ ուրբաթ օրերի ընթացքում, եւ դա սարսափելի պատկեր է ստեղծում, այսինքն ուղղակիորեն
եթե իսկապես այդ բոլոր զոհվերը ահաբեկիչներ են եղել, մի քիչ այդպես ասած չկարելի այդպես պատկերացնել, ինչպես կարելի է մի հատ երկիր, որ անվտանգ այդպես ասած շատ հզոր վիճակի մեջ է գտնվում, 2-3 հազար ահաբեկիչներ կան միանգամից հայտնվեն փողոցում զենքերով փորձեն այդպես։ Հաստատ այդպես չի եղել եւ այդտեղ եղել են խաղաղ ցուցարարներ, ուրեմն մեկ զոհ ցավոք սրտի նրանց մեջ նաև հայեր են եղել, մեկ հայի մասին շատ հստակ կերպով տեղեկատվությունը կար, անուններով հայտարարվեց, երեք ինչ որ հաղորդումներ էի լսում, ուրեմն Հայաստան ժամանած իրանահայեր էին, որոնք խոսում էին, մեկը շատ հստակ կերպով ասում են, որ միայն իրենց թաղամասից 2-3 հայեր են զոհվել եւ 12 զոհերի մասին է խոսվում, հսկայական վիրավորների մասին է խոսում։ Դուք հիմա միայն պատկերացեք մի հատ փոքր համայնք, ասինքն Հայաստանի եւ Թեհրանի հետ հայկական համայնքը այդ մակարդակի զոհեր ա ունեցել այդ 2 օրվա ընթացքում, հիմա դա մեծացեք ամբողջ Իրանի տարածքով, բնական է, որ եղածը սարսափելի մի բան է եւ գնահատական տալը շատ դժվար է եւ այդքան զոհերից հետո պատկերացնել, որ իրավիճակը վերահսկողության տակ է գտնվում, ես կարծում եմ մի քիչ դժվար է կարելի է գնահատել։ Մյուս կողմից Միացյալ Նահանգների կողմից հնչեցվող հայտարարություններն են, Թրամփը շատ հստակ կերպով ասել էր կմիջամտեմ, կարմիր գիծը սպանություններն են, հիմա ինքն ասել են, որ մահապատիժներ չեն լինի, պես ուրեմն սպանությունները դադարի, բայց սպանությունները այդ փողոցային այդպես բաներ չկան բնականաբար այս պահին, բայց մահապատիժները բոլորս գիտենք, որ այդպես ասած այդպես չի հաստատ լինելու, որովհետև ամեն դեպքում այնպես է չի, որ Իրանը անցնելու այս ամենը այդպես ասած աչքը փակելու է, մենք տեսել ենք, որ նման դեպքեր եթե լինում են, ասենք 2 տարի առաջ կանանց շարժումը եղավ դրանից հետո դեռ մինչև մի քանի ժամանակ առաջ մահապատիժներ են գործադրվում այդ շարժմանը մասնակից մարդկանց հանդեպ եւ հաստատ այդ ամեն ինչը լինելու է եւ այդպես երեկվա Թրամփի հայտարարությունը, որ դե լավ դադարեցրել են, ես կարծում եմ այդպես չի լինելու, հիմա ամեն դեպքում այդ սպասողական վիճակ կա, ես կարծում եմ, որ ամեն դեպքում ինչ որ քայլ Թրամփը ձեռնարկելու է, սա սպասողական վիճակ է, գուցե այդպես ասած փորձում են անակնկալ ինչ որ պահ գտնեն, ինչ որ գործողություններ իրականացնելու համար, բայց կարծում եմ այս անգամ այդպես ասած ամեն ինչ այսպես հաշտ ու հանդարտ չի գնալու, փորձա կատարվելու գոնե ինչպես ասած հարված հասնել Իրանին, բայց երբ կլինի մի քիչ դժվար է ասել, բոլորը կարծում էին 3 գիշեր կարող է դա լինել, բարեբախտաբար որից է բան դեռ տեղի չի ունեցել, հիմա կարծում եմ պիտի սպասենք վաղը գիշեր նման մի բան կլինի, ասենք վաղը պոտենցիալապես կանուխ առավոտյան է լինում, հիմա տեսենք վաղ կանուխ առավոտյան մի բան կպատահի թե չէ, հուսով եմ որ չլինի, ամեն դեպքում մենք գտնում ենք Իրանի հարևանության մեջ, անհրաժեշտ է որ այդ երկրում կայունություն լինի, բայց ցավոք սրտի գիտեք այս Հայաստանի Հանրապետության իշխանությունների վարած սխալ քաղաքականության բերումով նաև Իրանի, այսպես ասած, վերջի շրջանի անտարբերության բերումով մի տեսակ կարծես այդ կապը որ պետք է լինի սկսելա թուլանալ։ Երեկվա դեսպանի վստահ հարցազրույցը լսել եք։ Ես հայ դրան էի ուզում գալ, պարոն Մարգարյան, եթե կարելի է ուղղակի այս մեջբերումը, որը իսկ մինչև դեսպանին անցնելը ես կարծեմ նախորդ հաղորդման ժամանակ էլ ուրեմն ասեցի, որ փոփոխություններ, որ եղել է Հայաստանում շատ չխոսվեց դրանց մասին, բայց այնքան ենք մենք անկարևոր դարձել, օրինակ ասեցի կապանում Իպատոսին գլխավոր Իպատոսը գնացել է եւ մարդ որ հաշվապահ աշխատել բերել են ուրեմն նշանակել են կապանում որպես գլխավոր Իպատոս, այսինքն դուք պատկերացրեք եթե արտգործ նախարարության հաշվապահ աշխատած մարդուն նշանակում են կապանում գլխավոր Իպատոս, դուք կարծում եմ պիտի այդտեղից խոսել որ այլևս խոսալ են մասին որ Իրանը մեր անվտանգության երաշխավորն է կամ ինչ-որ բան, կարծում եմ շատ անիմաստ է լինում եւ խնդիրները գտեք մի տեսակ արդեն իսկ կարծում եմ պես լուրջ տեսք է ստացել հարաբերությունների մեջ, ասում եմ, բայց չգիտեմ ով է մեղավոր, հավանաբար հենց Հայաստանի Հանրապետության իշխանություններն են մեղավորը կամ չգիտեմ, հիմա դեսպանի եթե կուզեք ելույթին անդրադառնանք երեկվան, ես դրան կապակցությամբ կարծում եմ ասելիքներ լինի։ Հիմա գանք դեսպան, այո, գանք դեսպանի երեկվա հայտարարության, ըստ էության սկանդալային հայտարարություն է այս ամենը, հաշվի առնելով, որ Իրանը մշտապես աչքի է ընկել, այսպես ասենք, մեղմ դիվանագիտությամբ համեմատաբար, մանավանդ Հայաստանի պարագայում, Թեհրանում ձևավորվում է պատկերացում, Հայաստանը դառնում է Իրանի դեմ թշնամաբար տրամադրված ուժերի կենտրոն։ Սա իրապես, չգիտեմ, սա ինչ զգուշացում է, շատ լուրջ ու վտանգավոր զգուշացում է։ Դեսպանը շեշտել է, որ Իրանի դեսպանության առջև քաղաքացիներ են հավաքվում եւ անհարգալից ու վիրավորական կոչեր են հղում։ Նրա խոսքով այս քայլը կմնա Իրանի ժողովրդի հիշողության մեջ եւ ընդգծել է, որ Հայաստանի համար դժվարին օրերին Իրանը Հայաստանի կողքին է եղել։ Իրենք նաեւ նշել են, որ բազմիցս այս խնդիրների մասին փոխանցել են Հայաստանի պատկան մարմիններին։ Խնդրեմ, այս զգուշացումը, այս սկանդալային հայտարարությունը ինչ է նշանակում։
Դեք անկես չեմ հասկանում այդ ուժեր ասելով պարոն դեսպանը ինչի ակնարկում։ Եթե այդ ասածա թշնամի ուժեր, որոնք ձևավորվում են Հայաստանում, գործում են ուրեմն Իրանի շահերի դեմ, եթե նպատակը Հայաստանի Հանրապետության իշխանությունների մասն է, մենք դրա մասին, ասում եմ 7 տարի է բոլորս էլ ենք ազդարել, ձեր եթերի մեջ կարծում եմ ով էլ որ եկել է խոսել է, այս թեմաներին անդրադարձել է, բոլորս հիշեցել ենք, որ այդ մարդիկ, ովքեր Հայաստանի Հանրապետության իշխանության ղեկին այսօր հայտնվել են, բոլորը գործակալներ են եւ հիմնականում իրենց նպատակներից մեկը հենց Իրանի շահերը թիրախավորելն է եղել, հենց իրենց պաշտպանման առաջին օրվանից պատմությունը կա, հենց սկսած Նիկոլ Փաշինյանից իր անզգույշ հայտարարություններով, որ հենց 2018 թվականին իշխանության գալուց հետո արեց, հիշում եք Սյունիքում կանգնել էր ուրեմն մարզպետ նշանակելուց ինչ ասում որ մենք եկել ենք այստեղ մաքսանենք ու թմրանյութերի մաքսանեկման առաջը բռնենք այստեղ խոսքի շատ ուղղակիորեն Իրանին էր ուղված կամ Կոնջորյանի հայտարարությունները թե չեմ սխալվում ավտորիտար իշխանության մասին ազգային ժողովում հայտարարեց կամ Բոլտոնին էին բերել դեռ 1 տարի իշխանության չեկած Բոլտոնի հայտարարությունները եթե պարոն դեսպանի նպատակ իշխանության մեջ եղած այդպես ասած մարդկանց հայտարարություններն է մենք դրա մասին ազդարել ենք դա նորություն չի որ պարոն դեսպանը զարմանում է որ 7 տարի հետո է եկել այդ եզրակացության մենք 7 տարի դրա մասին հայտարարում ենք եւ իդեպ ընդդիմությունն էլ այդ մասին հայտարարել ընդդիմությունն է հիմնականում Հայաստանում այդ խնդիրը բարձրացրել եւ զգուշացրել բայց հիմա հետաքրքիր է որ մեր ընդդիմադիր օրինակի համար ես երեկել էի գրել գործիչն օրինակ Բագրատ Սրբազան Աբրահամ Գասպարյանով գնում են Իրան փորձում են այնտեղ հանդիպումներ ունենալ համայնքետես նույն թեմաների մասին խոսալ նույն հայ Իրանի իշխանությունները արգելում են իրենց ելույթները թույլ չեն տալիս Բագրատ Սրբազան օրինակ համայնքի հետ հանդիպի Աբրահամ Գասպարյանի ելույթը ապրիլ 24-ին արգելում են թույլ չեն տալիս որ լինի սրանք իրողություն է գիտեք նոր բաներ չեն բացառում սա բոլորի մասին նույն օրերին մամուլի մեջ գրվել է խոսվել է իրողություններ են եւ դրանք բոլորը ասենք տեղի է ունեցել հիմա եթե իսկապես իրանք հավատացած էին որ գործակալներ կան պիտի արտավազդ ընդդիմությանը չկանխեին որպես ընդդիմությունը կարողանա իր աշխատանքը կատարել բայց եթե խոսքը այդ մի քանի իրանցի ցուցարարների մասին է որ մի քանի օր առաջ դեսպանատան մեջ հայտարարել կանգնել էին դեսպանատան դուրսը ցույց էին անում իրենց իրավունքից օգտվելով խաղաղ ցույց անելու ես կարծում եմ մի քիչ անիմաստ է կրկին նաև պարոն դեսպանի հայտարարություն այդ մասին ցանկացած երկրում քաղաքացիները իրավունք ունեն գնալ կանգնեն որից այդտեղ կանգնեն ցույց անեն եւ հայտարարությունները միջին ժամանակ երբ բռնություն չեն գործադրել բռնի քայլի չեն դիմել դա խաղաղ ցույցեր անցկացնելու իրավունքն է իդեպ նույնիսկ հենց Իրանում որ շատերը այդպես ասած ասում են ցույցերը թույլատրված չեն այդպես իրավունքներ պետք է ունենան դեսպանատների առաջ շատ հաճախ են նման ցույցեր տեղի ունենում քաղաքացիները գնում են հավաքում են ինչի՞ միավորված թագավորության դեսպանության առաջ Ֆրանսիայի դեսպանության առաջ եւ հետարքիր է որ երբ ցանից ասենք մի քանի դեպքեր եղել են եւ ամենավերջինը 2020 թվականի ամռանը Հայաստանի դեսպանատան առաջ էին կանգնել ցույցեր էին անում այնտեղ եւ Հայաստանի դեմ կարկախոսներ էին վանկարկում հիմա ինչով է տարբերվում չգիտեմ պարոն դեսպան հավանաբար պիտի հիշի այդ ամեն ինչը որ իրենք որտեղ Իրանում չի կարելի այդպես ասած Դե բայց պարզ է չէ որ խոսքը այդ ցուցարանների մասին չէ պարզ է իրենք ակնարկում են այս նույն թրիփի հետ կապված ակնարկում են Հայաստանում ձևավորող տրամադրությունները ըստ էության իշխանության հովանու ներքո Դե ես հասկանում եմ, բայց դիտեք դա բեյքից բարձրացնելը անիմաստ է դա տանել վերագրել երկու ժողովուրդների միջև եղած հարց։ Դիտեք այդ մարդիկ Հայաստանի ժողովրդի հետ կապ չունեն, մարդիկ իրանցիներ են եղել, ովքեր Իրանում իրանցիներ են, ովքեր Հայաստանում են բնակվում, Հայաստանի Իրանի իրենց դեսպանատան դիմաց գնացել են ցույց են արել եւ Հայաստանը այդպես ասած այդ իրավունքի համանadrությամբ ունի ցանկացած մարդ գնալ կանգնել, եթե բռնություն չի գործադրում, խաղաղ ցույց անցկացնի եւ ցույց անի։ Նույն ասում եմ Իրանում էլ է տեղի ունենում, չգիտեմ հիմա ինչից է պարոն դեսպանը դժգոհում։ Իդեպ, եթե այդտեղ իրանցիները իրենց իշխանության դեմ էին վանկարկում, այն ամռանը 2020 թվականի ամռանը իրանցիներ էին կանգնել Հայաստանի դեսպանության դիմաց եւ ոչ միայն Հայաստանի իշխանություններին էին այսպես ասած վանկարկում, ընդհանրապես հայության դեմ էին խոսում։ Այսինքն եղելուց երևույթները եթե պիտի կանեք այսպես ասած ճիշտ ատել եւ տեսնել որ այս ամեն ինչը Էնորվան էլ ես չգիտեք էնորվա այդ իրավիճակն էլ անշուշտ Հայաստանի իշխանությունների վարկագծի արդյունքն է, այսինքն այն որ այն ամռան տեղի ունեցավ 2020 թվականի անպատճառ չէր, որտեղ այդ օրերին եթե հիշեք Հայաստանը միանգամից որոշել էր Իսրայելի հետ հարաբերություններ հաստատել, դեսպանություն բացել եւ դա Իրանին դուր չէր եկել, այդպիսի բաներ էին տեղի ունենում։ Ամեն դեպքում կարծում եմ բան դեսպան պիտի մի քիչ թեթև տաներ, այդպես կանգնել, այդպես հայտարարություն անել կամ դա վերագրել հայ ժողովրդին եւ ամեն դեպքում պետությունների միջև խնդիրներ կան կարող են իրենք ձևը կար բողոքի նոտա հղեին կամ ինչպես ուրիշ երկրներում են անում կարող են դա անել բայց հիմա դա չեմ կարծում հայ ժողովրդի խնդիրն է այդպես ասած ես կարծում եմ Իրանի իրողությունների կապակցությամբ ամենալավ մոտեցում որ մենք այս պահին կարող ենք ունենալ բացարձակ չեզոքություն պահպանելն է սա ասիկե հերո մնալ
որևիցե կողմին պաշտպանելուց, որովհետև ամեն դեպքում ճիշտ պատկերացում չունենք, այսինքն իրականության մեջ, որտեղ տեղեկատվությունը լիարժեք չի գալիս, չգիտենք ով է ճիշտ ասում, ով է սխալ այս հարցում, ես կարծում եմ, եթե դու չգիտես իրականությունը ինչ է, ավելի լավ է որ այս հարցում չեզոքություն պահպանես եւ ընդհանրապես հայտարարությունները չլինի, կարծում եմ դա ամենադրական մոտեցումը կլինի այս պահին երկու երկրների հարաբերությունների կապակցությամբ։ Դուք կապ տեսնում եք Միացյալ Նահանգները Միրզոյանի այցի եւ ասենք այս փուլում Իրանի դեսպանի այս հայտարարության հետ կապված։ Չանրացավ ներողություն։ Արարատ Միրզոյանի այցի հետ։ Արարատ Միրզոյանի այցը Միացյալ Նահանգներ եւ դեսպանի ահա այսպիսի հայտարարությունը կապ տեսնում եք։ Հաստատ հարաբերական կապ պետք է լինի, ասենք այնպես անպատճառ չի, որովհետեւ հենց այդ պայմաններում երբ Իրան-Հայաստան ունենք հիմա այս կողմից նայենք Իրանի դիտանկյունից նայենք խնդրի նույն պայմաններում երբ Իրան-Միացյալ Նահանգներ հարաբերությունները ամենաթեժ փուլի մեջ են գտնվում վարքյանապես պես Թրամփ ամենակոշտ հայտարարություններն է կատարում Իրանի հանդեպ մարդիկ նստած ժամ են վաշում երբ Միացյալ Նահանգները Թրամփը հարձակվելու Իրանի վրա հիմա հենց այդ վարքյանին Արարատ Միրզոյանին նստածն ինքնաթիռ ուղարկում են Միացյալ Նահանգներ այդպես ասած ինչ-որ թուղթ ստորագրի ռազմավարական գործակցության մասին խոսի դիտեք հենց այս խնդիրները կա որովհետև հիմնականում խնդիրը այդքանի ցուցարարները չէին որ դեսպանատան առաջ հաղթվելին խնդիրը հենց այս եթե լավագույն դեպքում եմ ասում, եթե այդտեղ միտում էլ չի եղել, աննրբանկատությունն է եղել, այսինքն Հայաստանի ապրան իշխանությունների։ Հիմա եթե Միացյալ Նահանգների կողմից պահանջ է եղել, որ պիտի հենց հիմա գաք ստորագրեք, դա այլ խնդիր է, այսինքն մենք այնքան ինքնիշխանություն չունենք, որ մեզի պարտադրում են պիտի հենց հիմա գաք Արարատ Միրզոյանը թռնում թղթիր վազում գնում ստորագրում, այսինքն չէ ասելու կարողությունը Հայաստանյան իշխանությունները չունեն դժբախտաբար։ Բայց եթե Հայաստանյան իշխանությունները հենց իրենց կամքով են գնացել, դա Կարծում եմ ամենաաննպատակահարմար եւ անխոյմ քայլն է կարող են շատ հանգիստ ասեն դե գիտեք շատ է պիտի թուղթը ստորագրենք բայց դե թողեք մեկ շաբաթ անցնի մյուս շաբաթ կգանք ստորագրենք մի քիչ այս խնդիրները հարթվի հանդարտվի հետո տեսենք ինչ արին հենց այսպես ասած հենց այս ընթացք ամենաթեժ պահին գնացել են թուղթ են ստորագրել բնական է որ դրանք բոլոր ասում այսինքն անպատճառ չի եղել այսինքն դեսպանի միանգամից ասուլիս տնելը եւ Արարատ Միրզոյանի այդ այցը որ տեղի ունեցել Այսինքն ըստ էության պարզ է, որ Իրանի դեսպանի հայտարարությունը հենց ուղղված էր Հայաստանի իշխանությունների վարած քաղաքականությանը եւ այո, հենց այդ վարած քաղաքականության հետևանքով են Իրանում ձևավորվում այդ պատկերացումները, որ Իրանի դեմ ուժերի կենտրոն եք դուք դառնում այս տեմպերով։ Հստակ է այդպես է, որովհետև Իրանը ամբողջ Հայաստանի արմեն իշխանությունների վարած քաղաքականության բերումով վերջին ասենք 5 տարիների ընթացքում հսկայական խնդիրները բանակորցել այսինքն տարածաշրջանում իր անվտանգային կարևոր գործոններից մեկը որ ուներ Արցախի գոյությունն էր այդտեղ այդպես ասած համար կարևոր տարածք էր այդ կարաչեվ չէին էլ բարձրացնում բայց իրենց համար անվտանգային ինչ-որ այդպես ասած տարածք էր իրենք վստահ էին որ այդտեղից որից է վտանգ իրենց չի սպառնում Հայաստանից որից է վստահ չի սպառնում բայց հիմա իրավիճակը ճիշտ հակառակն է եղել մի տարածք որ ընդհանրապես որից է վտանգ այդտեղից մենք չէին սպասում հիմա դարձել է իրենց համար ամենավտանգավոր տարածքը չգիտեն Հայաստանը ինչ խաղեր է տալի իրենց թիկունքում Եվրոպայի հետ Միացյալ Նահանգների հետ Արցախը դարձել է իսրայելական իսլամազերբայջանական լրտեսական ցանցերի այդպես ասած ներկայության կենտրոնը Իրանի սահմանների մեծակայքում շատ բարձ է որ Իրանը դժգոհանք ունի իրենք ամեն ինչ փորձեցին անել Արցախի պատերազմի ժամանակ ես անգամներ խոսել եմ չկրկնեմ որպեսի հնարավորություն ունենան միջամտելու կանխելու թույլ չտալու այս իրավիճակը բայց Իրանի Հայաստանի իշխանությունները չցանկացան հետո էլ փորձել են ամեն կերպ անել թույլ չեն տվել եւ իրավիճակը բերեն դրել են հասցրել են այստեղ որ հիմա այդպես ասած Իրանը բնականաբար ժամանակ առ ժամանակ իր դժգոհանքը շատ հստակ կերպով այդպես ասած ուրեմն հայտարարում է Ես կարծում եմ այո հիմնականում այս ամեն ինչ որ մենք այսօր ականատեսը կան այդ հայտարարություններով կան եւ այդ ասած ենք շատ խորը վերլուծենք այդ Հայաստանի Հանրապետության իշխանությունների վարած քաղաքականության արդյունքն է Շնորհակալություն պարոն Մարգարյան որ համաձայնեցիք այս զրույցին